Բարի քեզ, մենք ուղիղ միացմամբ մեդիա կենտրոնում ենք։ Ակոս շաբաթաթերթում մի քանի օր առաջ հրապարակվեց տեղեկատվություն այն մասին, որ Թուրքիայի բնակչության կառավարման համակարգում հայկական, հրեական եւ հունական արմատներով ազգային փոքրամասնությունների ներկայացուցիչների ինքնությունը հաստատող փաստաթղթերում ներառված են գաղտնի ծածկագրեր։ Թուրքիայի ներքին գործերի նախարարությունը այս տեղեկատվությունը հաստատեց։ Նշված ազգություններից յուրաքանչյուրն փաստորեն Լոզանի պայմանագրով ազգային փոքրամասնություն ճանաչված ազգությունների ինքնության փաստաթղթերում ներառված են եղել գաղտնագրեր, եւ հայերի համար դա եղել է 2 թիվը, հրեաների համար եղել է 3 թիվը, իսկ հույները նշագրվել են 1 թվով։ Այս թեմայի շուրջ այսօր մեդիագենտրոնում իրենց դիրքորոշումը կհայտնեն եւ ստեղծված իրավիճակը կվերլուծեն պատմաբան, իրավաբան, դիվանագետ, Modus Vivendi վերլուծական կենտրոնի ղեկավար Արա Պապյանը, թուրքագետ Արտակ Շաքարյանը, լրագրող թուրքագետ Լիլիթ Գասպարյանը։ Ուղիղ Skype հեռազանգով մեր քննարկմանը պետք է միանալ լրագրող եւ թուրքական AMC հեռուստաընկերության լրատվական ծրագրերի ղեկավար Արիս Նալջին, սակայն նա տեղեկացրեց, որ անհետաձգելի հանդիպում ուներ եւ հուսանք, որ կմիանա մեզ մինչեւ քննարկման ավարտը։ Շնորհակալ եմ մեր հյուրերին, որ ընդունել են մեր հրավերը եւ այսօր այստեղ են, եւ առաջին հարցը, որ ուզում եմ տալ, ուղղված է բոլոր բանախոսներին։ Պարոն Պապյան, երևի դուք սկսեք, ինչ նպատակի են ծառայեցվել այս գաղտնագրերը, ո՞րն է եղել դրանց կիրառման նպատակը, ո՞րն է ձեր վարկածը։ Ես կարծում եմ, որ առաջին հերթին նման առանձնանշումը հատուկ համարներով անձնագրերի ուղղված է եղել խտրականությանը, որովհետև եթե մենք նայում ենք Թուրքիայի Հանրապետության պատմությունը եւ համատում ենք անգամ նրա այսպես կոչված ավելի մութ նախորդող շրջանի հետ, Օսմանյան կայսրության հետ, ապա կտեսնենք, որ Թուրքիայի պատմության ժամանակակից պատմության մեջ ազգային փոքրամասնությունները, ոչ մուսուլման փոքրամասնությունները, անգամ անհատական մակարդակով չեն կարողացել ասել զգալի դիրքերի, այսինքն պաշտոնյաներ, զինվորականներ եւ այլն։ Արդյոք սա նշանակում է, որ մեր հայրենակիցները եղել են ավելի պակաս օժտված, քան մինչ այդ են։ Իհարկե ոչ, ես կարծում եմ, որ նման ձևով նրանց առանձնացնելով հասարակությունից, նրանց նկատմամբ այդ խտրական վերաբերմունքը հստակորեն դրսևորվել է։ Եվ սա ցավալի է, վտանգավոր է, որովհետև ցավալի այն առումով, որ Եվրոմիության դռները, ինչպես թուրքերն են ասում, 1962-ից թակող, այսինքն այն ժամանակ վանից սпасող երկիրը, անգամ այդ ողջ ընթացքում խտրականություն է դրսևորել, որը մարդու իրավունքների էական ոտնահարում է։ Բացի այդ, ես ասացի վտանգավոր է, որովհետև մենք չգիտենք, որ ինչպիսի քաղաքական զարգացման դեպքում այս տվյալները ինչպես կարող էին օգտագործվել։ Օրինակ, մենք գիտենք 1955 թվականի Կոստանդնապոլսում հունական ջարդերը, եւ եթե ավելի մոտ գանք եւ մեր տարածաշրջանի եւ ժամ հիշենք, Սումգայիթում փաստեր կար, որ ժողովրդի այդ ամբողջի ձեռքին եղել են քարտեզներ, որի վրա նշված են եղել հայերի բնակարանները։ Հիմա արդյոք Թուրքիայում նման իրավիճակում դա չէր օգտագործվելու նման հայկական կամ հունական չարտեր կազմակերպելու համար։ Ես շատ հավանական եմ սա համարում, ընդհանրապես շատ խիստ վտանգավոր է անհատական մարդու կյանքը նման ձևով եւ կտրականության դրսեւորել եւ վտանգավոր։ Նաեւ ինձ համար որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի, արդեն նայելու ենք դա Հայաստանի Հանրապետության տեսանկյունից, սա մտահոգության տեղիք է տալիս Թուրքիայի կողմից սեփական պարտավորությունները իրականացնելու եւ իրագործելու տեսանկյունից։ Հիշենք, որ Լոզանի պայմանագրով 1923 թվականի հունիսի 24-ով Թուրքիան ստանձնել էր պարտավորություն որևէ խտրականություն չդրսևորել ոչ մուսուլման ազգային փոքրամասնությունների նկատմամբ, ավելին այնտեղ կար որոշակի, ասենք, պահպանման, օրինակ հուշարձանների, կրթական, մշակող նման պարտավորություններ։ Հիմա եթե Թուրքիան սեփական քաղաքացիների նկատմամբ իր միջազգային պարտավորությունները չի իրականացնում, ես սկսում եմ մտածել, որ արդյոք եթե մենք Թուրքիայի հետ վաղը կստորագրենք, կամ արդեն ունենք ստորագրված այդ տխրահրճակ արձանագրությունները, նա այսպես կոչված կյանքի կոչվի, ապա դրանից հետո Թուրքիան իր ստանձնած պարտավորությունները իրականացնի, թե ոչ,
որովհետև միջազգային իրավունքը այնպես է, որ այստեղ մեծ մասամբ պետությունների ինքնապարտավորման դրսևորում կա ամբողջի մեջ։ Այսինքն դու ստորագրում ես, վավերացնում ես, ապա իրականացնում ես, որտեղ լծակները բավականին թույլ են, այսինքն դա քրեական իրավունք չի, որ ոստիկանության պատճես։ Հետևաբար այս վերջի Ակոսի բացահայտումը, ես կասեի դրսևորումը, թեև նորություն չէր, մենք բոլորս գիտենք դրա մասին։ Առաջ օրինակ հայերի կոդը 031-ն էր։ Եվ 031-ը ինչպես ինձ թուրք ընկերներից բացատրեցի, նաև շատ վիրավորական կոդա, վիրավորական դրսևորում ունի իր մեջ։ Ներողություն, այսինքն սա առաջին նախադեպը չի, եւ պատմության մեջ եղել են դեպքեր, եւ հայտնի է եղել, որ իրենց Այո, սա առաջինը չի, այսինքն առաջ եղել է 031-ը, 02-ը հիմա է, ես նկատեմ հանրապետության շրջանը, որտեղ Օսմանյան կայսրության շրջանում նման բան չի եղել, այլ որպես միլի հետ արդեն, այսպես թե անպես առանձին էին։ Եվ ինչքան ես կարողացա պարզել, վերջի 10-15 տարվա ընթացքում է, որ 02-ը ի հայտ եկել։ Այստեղ, բայց սա առաջի դեպքն էր, որ պաշտոնապես թուրքական պետությունը հաստատեց դա։ Պաշտոնական մակարդակով հաստատեց, որ իր քաղաքացիների նկատմամբ կա նման հստակ քտրական դրսևորում։ Շնորհակալ եմ, Պարոն Շաքարյան, ձեր բարգածը այն մասին, թե ինչ նպատակի են տարածվել այս գաղտնամները։ Դե ընդհանրապես, եթե խոսենք սկզբի մասին, ապա Օսմանյան կայսրության ժամանակ ամեն ինչ հայ-թուրքական հարաբերություններում ինչի հայտ է գալիս, մենք տեսնում ենք, որ արմատներով գնում է դեպի ցեղասպանություն։ Ուստի 1915-ին, երբ որ արդեն ցեղասպանական գործողությունները սկսվել էին, բոլորս գիտենք, որ հայերին առաջարկում էին երկընտրանք կամ սպանվել կամ դառնալ մահմեդական, այն հասկով, որ մահմեդականացված հայերը ավելի հեշտ կուծացվեն, ավելի հեշտ կգնան դեպի ասիմիլյացիա եւ այսպես նաեւ կկոտորվեն, կոչնչանան։ Եվ զարմանալիորեն շատ Արևմտյան հյուպատոսներ գրում են նամակներ, որ հայերը հերթեր են կանգնում մահմեդականանալու համար, այսինքն ոչ թե պարզապես անհատ մարդիկ էին համաձայնվում փոխել կրոնը, այլ հերթեր էին գոյանում խմբեր։ Ուստի թուրքական պետությունը հասկանալով, որ արդեն այսքան մեծ քանակով մարդկանց մահմեդականացումը ոչ այլ ինչ է, քան պարզապես Վարդան Մամիկոնյանի փորձարկած արդեն առերես կրոնապողությունը այն նպատակով, որ ի վերջո մի օր կգան դարձի, 1915-ի արդեն հուլիսի 1-ին հատուկ հերագրով արգելում է հայերի մահմեդականացումը։ Արգելում է մահմեդականացումը, որպեսզի նրանք գնան ի վերջո կոտորվելու։ Արդեն հաջորդ տարի, երբ որ կոտորածի մեծ մասը տեղի է ունեցել 1916-ին, կրկին հայերին թույլատրվում է փոխել կրոնը եւ այն հայերին, ովքեր մնացել են, եւ մահմեդականանալ։ Ըստ ընդ որում հայրը արդեն գիտեին հստակորեն կամ Տերզոր, կամ Իսլամ։ Բայց ամեն դեպքում հաշվի առնելով հայերի մեծածավալ Իսլամի ընդունումը, ընդունվեց հատուկ որոշում, որ կրոնապող մահմեդականները տեղաշարժվելու իրավունք չունեն։ Այսինքն վիլայետից վիլայետ ազատ տեղաշարժվելու իրավունք չունեն։ Եվ հայերը տեղաշարժվելու իրավունք ստանում էին միայն Ստամբուլից եկող թույլատվությամբ, որը արդեն նրանց անձնագրի հետևը կնիք էին խփում։ Իսկ այն ժամանակվանից արդեն հստակ է, ում անձնագրի հետևը տեղաշարժվելու թույլտվություն ունեցող կնիք գոյություն ունի, նա ուրեմն լիարժեք մահմեդական չէ, նա ուրեմն կրոնապող մահմեդական է։ Եվ այն, որ հանրապետական Թուրքիան այսօր ասում է, որ ես ցեղասպանության հետ գործ չունեմ, Օսմանյան պատմության ժամանակ ինչ տեղի ունեցել, մնացել է Օսմանյան պատմության մեջ եւ ես ինձ չեմ գտնում Օսմանյան կայսրության ճառանգորդ, բացահայտում է շատ այլ յուրատկություններով, նաեւ սրանով, պաստորեն հայերի հանդեպ նման վերաբերմունքը Թուրքիա հանրապետությունը ժառանգել է Օսմանյան կայսրությունից։ Եվ կարելի ասել, որ նույնիսկ Լոզանից առաջ նման քտրական վերաբերմունք եղել է։ Որն է եղել խնդիր, երբ որ հայերը ընդունել են Իսլամ, ապա նրանք ոչ թե պարզապես ընդունել են Իսլամ եւ վերջ, այլ նրանք փոխել են անունը, փոխել են ազգանունը եւ անզեն աչքով հնարավոր չէ տարբերել հային
որը մահմեդական է, եւ թուրքին, որը մահմեդական է։ Ուստի նման հատուկ նշագրումներով փորձել են դա բացահայտել եւ դա պահպանվել է եւ ինչպես պարոն Պապյանը ասաց, դա ազդել է նաեւ շատ հայերի ճակատագրերի վրա։ Նույնիսկ եղել են ընտանիքներ, Թաներ Աքչյամը իր հոդվածներից մեկում վերհիշում է Հրանդինկի այդ իր զրույցը եւ Հրանդինկը պատմում է, որ նույնիսկ եղել են ընտանիքներ, ովքեր մոռացել են, որ իրենք հայ են եղել, այսինքն սերնդե սերունդ, քանի որ վախեցել են, սուս են մնացել, հետո արդեն թորները, ծորները չեն հիշել, որ իրենք հայ են, բայց պետությունը հիշում էր, եւ ստացվել է այնպես, որ այդ կրոնափող հայ ընտանիքների մեկի ծորը դարձել է ազգայնական, թուրք ազգայնական, այցելել ազգայնական ակումբներ, եղել է շատ մոլի թուրքասեր ազգայնական, եւ ի վերջո ընդունվել է ռազմական ակադեմիա։ Եվ մի տարի շատ լավ գերազանց սովորելուց հետո նրան հանել են ակադեմիայից։ Երբ որ հարցրել է պատճառը, ասել են պարզապես հանել են։ Ծանոթներ են, խառնե, գեներալներ եւ այլն, եւ նրանց ոչ գերավոր բանավոր պարզապես ասել են. «Դու հայ ես»։ Թուրք ազգայնականին մեկ ասի, որ դու հայ ես, քո արմատները հայ են։ Սկսեն այդ շոկային վիճակը, ուստի Թաներ Աքչյամը երկին շատ հիշում է, որ Հրանդինկը կատականում, որ դու կարող ամորացած լինես քո արմատների մասին, պետությունը չի մոռանում։ Ուստի խտրականությունը եղել է Օսմանյան կայսրից սկսած, խտրականությունը շարունակվում է, եւ կրկին անգամ երկրորդն, որ սա շատ զգայուն թեմա է Թուրքիայում, շատ խնդրահարույց ապագայում, որտեղ ինչպես օրինակ 1942-ին տեղ ունեցավ, Թուրքիայում բորինեցին ունեցվածքի հարկ, որ բոլոր ոչ մահմեդական հարուստները պետք է վճարեն հատուկ հարկ։ Հատուկ հարկը առանձին դեպքերում հասնում էր մոտ 300-400%-ի։ Եվ եթե այսօր երբևէ եղել եք Ստամբուլում եւ քայլել եք Ստամբուլի ամենաճոխ փողոցներից մեկով, Իստիկլալի փողոտայով, եւ հիացել եք այնտեղի հրաշալի շենքերի ճոխությամբ, ապա իմացեք, որ այդ շենքերի մեծ մասը եղել են հայկական եւ հունական շենքեր, եւ 1942-ին պարզապես անորեն հարկի միջոցով նրան ձեռքից առել են։ Եվ կրկին շատ մարդիկ, ովքեր 3-4 սերունդ փոխել էին իրենց կրոնը, փոխել էին անունը, ազգանունը, ու հենց իրենք իրենց համարում էին թուրք, շատ հայեր, հույներ ու հրեաներ, նրանք հարկային տեսուչների զարմանքով իմանում էին, որ իրենք հայ են, ունեն կամ հրեա են։ Ուստի շատ զարմանքներ դեռ կլինեն, ես չեմ ուզում ամեն ինչ ասեմ, որտեղ լիիտներ հաստատ շատ մեկնաբանություններ ունի, որտեղ ինքը երկար ժամանակ ապրել եւ աշխատել է Ստամբուլում եւ հայ համայնքի հետ շատ ավելի հարուստ հարաբերություններ է ունեցել։ Շնորհակալ եմ Պարոն Շաքարյան, այսպես համապարփակ մեկնաբանության համար եւ հետադարձ հայացքի։ Լիլիթ, ձեզ ուղղեմ հարցս, նույն հարցին կուզեի անդրադառնալ, թե ձեր մեկնաբանությամբ ինչ նպատակի են ծառայեցվել այս գաղտնագրերը, եւ կուզեի նաեւ, որ համադրեիք դա այն արձագանքի հետ, որը եղել է հայկական եւ թուրքական համուրում բացահայտումից հետո, քանի որ դուք վստահ եմ, որ հետևել եք համուրին, ինչ արձագանք ունի թուրքական համուրում, հայկական համուրում, եւ ինչպեսին է դրան ձեր մեկնաբանությունը շնորհակալ։ Շնորհակալություն։ Երևի թե ինչի է ծառայել ասելու շատ բան չմնաց, կարող եմ միայն անձնական օրինակներ վերելի իմ ընկերներից, որոնց հետ շփվել եմ, բայց դրանք կանադառնան երևի թե մի քիչ ավելի ուշ։ Ես նախ ուզում եմ ասել, որ սա եւս մեկ անգամ եկավ ապացուցելու, որ դեմոկրատացում ասվածը Թուրքիայում պարզապես ձևական բնույթ է գրում, եւ ամեն անգամ, երբ որ ինչ որ մի դեմոկրատացման գնացող քայլ է լինում դեպի, մենք բոլորս ուրախանում ենք, որ Թուրքիան դառնում է դեմոկրատ երկիր, բայց իրականում Թուրքիան մնում է նույն պետությունը, որը փոքրամասնությունների հանդեպ միշտ ունեցել է խտրական վերաբերմունք, եւ այդ խտրական վերաբերմունքը արտահայտելու համար ունեցել է շատ հստակ մշակված մի համակարգ, որով կկարողանար հետևել յուրաքանչյուր փոքրամասնության յուրաքանչյուր անդամի քայլերը։ Այսինքն շատ լավ է այդ կառույցը աշխատում հետևելու համար։ Ես ինքս, որ փոքրամասնության մաս չեմ կազմում, պարզապես թղթակից էի, որն այնտեղ ապրում էր, շատ հավաստի աղբյուրներից տեղեկացել էի, որ ազգային անվտանգությունում կա 4 թղթածրար իմ վերաբերյալ, թե ես ինչ գործունեություն եմ ծավալում, ում հետ եմ խոսում Հայաստանի հետ, ովքեր են ինձ զայցելում եւ այլն եւ այլն։ Այսինքն դա եւս իրենց ուշադրության կենտրոնում է։
Արձագանքների մասին միջև խոսել եմ, ես նախ ցանկանայի ասել, որ ես շատ զարմացել էի, որ Հայաստանում արձագանքն այդպեսին էր։ Մենք բոլորս շատ զարմացել էինք Հայաստանում, ինչի վրա ենք զարմացել, ես չգիտեմ, որովհետև սրա վրա պետք է զարմանա Թուրքիայի հասարակությունը, որը միշտ ապրում է մի պատմության մեջ, որ ինքն էլ տեղյակ չէ։ Մենք շատ լավ տեղյակ էինք, թե ինչ պետություն է հարևան պետությունը, թե ինչերի է ընդունակ եւ ինչպես է 90 տարի շարունակ առաջ գնացել որպես պետություն։ Հետաքրքրական մի բան, որ ես ժամանակացույցով նայեցի, ագոստոսում լույս տեսավ հոդվածը օգոստոսի 1-ին ժամը 10:12-ի սահմաններում։ Երկու ժամ անց այս լույսին անդրադարձավ թերևս Թուրքիայի ամենամեծ թերթերից մեկը ռադիկալը։ Երեկոյան ժամերին ավելի ուշոտ ժամը 10-ի կողմերն անդրադարձավ Հյուրետ Դեյլին։ Եվ միայն հաջորդ օրը օգոստոսի 2-ին կեսօրին այս մասին խոսվեց Հայաստանում։ Հայաստանում մենք չխոսեցինք ճիշտ հրատարակման օրը, մենք խոսեցինք մեկ օր անց եւ ես գրեթե համոզված եմ, որ շատ լրատվամիջոցներ Հայաստանում այս լուրը տեսել են Հյուրետում կամ Ռադիկալում, որովհետեւ սովորություն ունեն հետևել ավելի շատ թուրքական մամուլին, քան ասենք օրինակ ագոսին, ժամանակին կամ մարմարային, ավելի շատ ագոսին թուրքական օրակարգին ծանոթանալու համար։ Սա եւս մեկ անգամ ինձ եկավ ապացուցելու, որ սա այն հարցը չէ, որը մենք պետք է դարձնենք Հայաստանի ներքաղաքական արտաքին ճակատի հարց, որը պետք է քննարկենք։ Եթե մենք կարողանում ենք այս հարցը քննարկենք եւ պետք է քննարկենք Հայաստանում, կարծում եմ այն պետք է քննարկենք այնպես, որ միջազգային արձագանք գտնի։ Ինչպես եղավ օրինակ շատ թարմ օրինակը Թուրքովի սպանություններ, որի մասին վարկյաններ, ուղղակի վարկյանների արագությամբ թուրքական մամուլը կարողացավ տարածել ամբողջ աշխարհում եւ օտարալեզու ամբողջ մամուլը գրում էր, որ Թուրքովիվը սպանվել է հայ զինվորի կողմից։ Ինչպես կարողացան անել, որովհետեւ ունեն համակարգ, որը աշխատում է շատ ճկուն կերպով։ Իսկ մենք արդյոք, որ արդեն անցել է մի քանի օր, անցել է 5 օր այս դեպքից հետո, կարողանում ենք անել այնպես, որպեսզի նույն միջազգային մամուլը խոսի այս հարցի մասին եւ մենք կարողանանք շահել սրանից։ Արդյոք մեր արտաքին գործերի նախարարությունը կարողանում է ըստ հավուր պաշաճի պատասխան տալ Թուրքիային, ասելով, որ գիտեք ինչ, կամ մենք ցավում ենք Թուրք հովի ընտանիքի համար, բայց թուրքական սահմանապազորքերը չեն կատարել իրենց աշխատանքը եւ սահմանի խախտում է տեղի ունեցել։ Մենք այս ամեն ինչը չենք կարող, մենք կսկտուր ենք անում այս ամեն ինչը եւ իրականում սա այն լավ խաղակարտերից մեկն է, այս կոդավորում ասված, որը մենք կարող ենք շատ լավ օգտագործել միջազգային ասպարեզում եւ հատկապես Թուրքի տարած պայքարի հարցում, կարծում եմ սա այն կարևոր խաղաթղթերից մեկն է, որը պետք է օգտագործվի։ Անցել է գրեթե մեկ շաբաթ, բայց այս խաղակարտը դեռ չենք կարողացել մենք օգտագործել ինչպես որ հարկն է, եւ կարծում եմ, որ հենց այս կոնտեքստում է, որ պետք է քննարկել այն հարցը, թե արդյոք մենք կարողանում ենք ճիշտ հետևել Թուրքիայում կատարվող իրադարձություններին, որովհետեւ այստեղ բարեբախտաբար ունենք պարոն Պապյանի նման մարդիկ, որոնք շատ մանրակրկիտ են ուսումնասիրել այս երկիրը եւ գիտեն, բայց մենք չենք կարողանում ռոպե առ ռոպե հետևել հարևան երկրին, որտեղ ունենք 70,000 բնակչություն, որի հետ ամեն վարկյան ամեն ինչ կարող է պատահել, եւ ի վերջո ինչի էր ծառայում այս կոդավորումը։ Թուրքը գործընկերներիցս մեկը իր հոդվածներից մեկում գրել է, որ շատ հետաքրքիր մի մեկնաբանություն է տվել կրթության նախարարությունը, եթե տեղյակ եք, պատասխանել էր, որ սա կոդավորում չի, սա համարակալում չի, սա պարզապես փոքրամասնությունների երեխաներին համապատասխան դպրոցներ ընդունվելու համար մի գրառում է, որը մենք ներքին կարգով ունենք։ Եվ այստեղ ես հարց ուղեցի իմ գոհեգային, որ այս մասին անդրադարձ էր եղել, պատասխան չստացա, իհարկե պարզապես ժպիտ պատասխան ստացա հարցին։ Ես հարցրել էի, ի՞նչ է կարծում հավանականությունը, որքան է, որ հայ ընտանիքը իր երեխային տանի թուրքական դպրոց, ասած, որ շատ մեծ է, եթե չունեն, գիտեք, Թուրքիայում հայկական վարժարանները որոշակի վճարի դիմաց են լինում, պետք է տարեկան ներդրատվություն անել վարժարաններին, հավանականությունը մեծ է անապահով հայ ընտանիքների համար, որ իրենց երեխաներին կտանեն թուրքական սովորական միջնակարգ դպրոցներ, բայց որքանով է հավանականությունը մեծ, որ որևէ թուրք ընտանիք իր երեխային կգրանցի հայկական դպրոց։ Հետևաբար կրթության նախարարության հայտարարությունն ինձ համար պարզապես ծիծաղելի էր եւ անընդունելի, ինչպես ես նաև ընկերներիցս մեկը, որը հայտնվել էր քաշքշուկների մեջ եւ ոստիկանություն գնալու կարիք ուներ, հենց ոստիկանությունում, երբ որ դուք ունեք այդ երկու կոդավորումը իրենց համակարգում, դա արդեն բավական է, որպեսզի դուք մեղավոր ճանաչվեք, անկախ այն բանից դուք մեղավոր եք թե ոչ։ Հետևաբար սրանք այն օրինակներն են, որոնք շատ
ամեն օր կարող են տեղի ունենալ եւ որը մի քանի անգամ տեղի ունենալ եւ մեզանից եւ ոչ մեկի մտքով չանցնի որ այս կոդավորված համակարգն է որ աշխատում է վերջին բանը թերևս ավարտելու համար որ ցանկանայի ասել ես մտածելով վստահ եմ արտակը եւս այս մասին հաստատ մտածած կլինի մտածում եմ եթե այս նույն բանը լիներ Թուրքիա բացահայտվեր ոչ թե Թուրքիայում այ ասենք Գերմանիայում այսօրվա հետ կապված ասենք եթե այսօր Գերմանիայում բացահայտվեր որ գերմանական իշխանությունները համարակալում կամ կոդավորում են հրյաներին ի՞նչ կլիներ այդ երկրում ես գրեթե համոզված եմ որ միջև սկզբունքներ ամբողջ համակարգը ռեֆորմի կընդարկվեր երկրում եւ ամեն ինչ նորից կվերանայվեր որովհետեւ սա կգար ապացուցելու որ նացիստական այդ ոգին դեռ շարունակում է տիրել Գերմանիայում ինչը բնականաբար այդ դեպքը չէ հետեւաբար Թուրքիայում նման բան բացահայտել նշանակում է հասկանալ որ 1900-ականների ոգին դեռ շարունակում է 2013-ին էլ իշխալ այդ երկրում Շնորհակալ եմ Լիլիթ, պարոն Պապյան, հարցս ուզում եմ ձեզ ուղղել։ Լիլիթը անդրադարձավ մի շատ ցավոտ խնդրի, դա մեր մամուլում դանդաղ արձագանքներ տեղի ունեցած իրադարձությանը։ Խնդրում եմ մեկնաբանեք, թե ինչն է, ինչ մեխանիզմ է, որ սխալ է աշխատում մեզ մոտ, ինչու է տեղի ունենում, ինչու է կոնկրետ այս դեպքում տեղի ունեցել այդպես, ինչու մենք չենք տվել ժամանակին արձագանք այս իրադարձությանը եւ ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն միջազգային մակարդակով հրապարակայնացնելու համար այս տեղեկությունը ինչ քայլեր պետք է ձեռնարկվեն համապատասխան ջնշում գործադրելու Թուրքիայի կառավարության վրա որպեսզի հրապարակայնացվեն իրական նպատակները այս գաղտնագրի կիրառման եւ ո՞րն է դրանում Թուրքիի դերը խնդրում եմ այսպես մեկնաբանեք այս հարցը Քանի որ այստեղ լրագրողների նոր սերունդն է, ես ուզում եմ հիշեցնել, որ 1999-2000 թվականներին ես եղել եմ արտաքին գործերի նախարարության մամուլի խոսնակը, հետևաբար այս ոլորտը բավական կան մեր այսպես ձախողումների մեջ օբյեկտիվ եւ սուբյեկտիվ պատճառներ։ Իհարկե օբյեկտիվ պատճառն այն է, որ ընդհանրապես մեր արտաքին գործերի նախարարությունը եւ մասնավորապես այդ վարչությունը չունի ոչ այդ մարդուժը եւ ոչ էլ այդ նյութական միջոցները, որ ինքը կարողանա պարզապես հետեւի ժամանակին արձագանքի, մշակի բան եւ գնալով, եթե նկատել եք, արտգործնախարարության այդ համապատասխան կառույցը գնալով ավելի եւ ավելի պասիվ է դարձել 90-ականների հետ համեմատած։ Այստեղ ավելի համակարգային խնդիր է պետության, որտեւ այն ժամանակ մեզ բացահայտորեն ասվում էր, որ այդ քարոշչությունը կամ տեսակետի արտահայտը դա մի երկրորդական բան է։ Մեզ բացահայտ ղեկավարներից մեկը ասաց, որ կարող է հիմա էլ կբանի ցեկայի ռոպագանդայի վարչություն եք ուզում ստեղծեք։ Հասկանում եք, դա դիտարկվում էր, այսպես մի քիչ սովետից էլ մնացած արհամարական վերաբերմամբ, որ դա երկրորդական է։ Թե որնակին դրան վրա գրված էր մի այսպես first line of defense, պաշտպանության առաջի գիծը, որտեղ ես միշտ համոզված եմ, որ մամուլը լրատվությունը պաշտպանության առաջի գիծն է։ Իվերջո այսօր այս բոլորի շուրջը, որ գնում եք, ուզեք պատերազմ կոչեք, ուզեք շահերի բախում, սա իսկապես առաջին գիծն է, եւ այն երկրները, որոնք տանուլ են տալիս այս պատերազմում հավանականությունը որ տանուլ կտան նաև մյուսում որովհետև տեսեք միջին արևելքում այսօր ինչա տեղի ունենում չէ մենք Իրաքի դեպք ունենք Սիրիայի դեպք ունենք թե ինչքան կարևոր է մամուլը կամ անկալումը մամուլի կողմից եւ որը եւ նաև ժողովրդին ինչպես են բացատրում այդ կոնֆլիկտները հիմա որսի մենք հասնենք ինչ որ մի բանի առաջին հերթին պետությունը որտեղ մենք ինչ որ անում ենք մենք անում ենք բոլորս որպես մասնավոր անձինք մեր միջոցներով պետությունը պիտի առաջնահերթ համարի որպես ինչպես օրինակ Թուրքիայի մեջ է համապատասխան ֆինանսավորում հատկացնի համապատասխան մասնագետներ լինեն եւ լինեն հստակ պատասխանատուներ ոլորտի համար որ խրախուսվեն լավ աշխատողները ձախողողները պատժվեն գիտեք հիմա ստեղծվել է մի իրավիճակ որ ոչինչ չանելը ավելի լավ է քան ինչ որ մի բան անելը արձագանքելը արագ որտեղ երբ որ դու ինչ որ մի բան ես անում հավանականություն կա որ կարող է ինչ որ մի բան ճիշտ չանես կամ վերևներին դուր չկա դա մը ստացվում է որ ավելի լավ է ոչինչ չանելը որտեղ ես չեմ հիշում օրինակ մեր այս անկախության 20 տարվա պատմության մեջ որ որևէ մի պետական պաշտոնյա պատժվի անգործ պաշտոնյական անգործունեության համար ընդհակառակը նախաձեռնության համար կպատժվեն բայց պաշտոնական անգործը չեն պատժվում հետեւաբար միշտ էլ նախընտրել է ոչինչ չանելը որտեղ ոչ միայն դա հեշտ է նաև անվտանգ է ուրեմն պիտի ամփոփել համար պետությունը պիտի ստեղծի համապատասխան համակարգ որին պիտի լինի համապատասխան վերաբերմունք
Շնորհակալություն պարոն Պապյան, մեզ Իստանբուլից միացել է պարոն Նալջին եւ հիմա փորձենք միանալ իրեն։ Բարև ձեզ, պարոն Նալջին, բարև ձեզ, լսում եք մեզ։ Այո, լսում եք։ Լսում եմ, բարև ձեզ, շնորհակալություն, որ ժամանակ գտաք մեզ դրամադրելու, շնորհակալություն, որ մեզ հետ եք, մենք քննարկում էինք ակոս շաբաթաթերթում հրապարակված տեղեկատվությունը ազգային ոգրամասնությունների քրության փաստաթղթերում գաղտնագրերի մասին եւ կուզենայի, որ մեկնաբանեիք թուրքական մամուլի արձագանքը այդ տեղեկության հրապարակումից հետո եւ ընդհանրապես արձագանքը Թուրքիայում ինչ գործընթացներ են տեղի ունենում Թուրքիայում այդ տեղեկատվության հրապարակումից հետո։ ինչու պետք ունենանք մեր դպրոցներով հաջախելու համար հայ ըլլանուշ փաստելու։ Հետո մենք ինչու պետք է թրքական բեդության փաստենք, որ մենք հայ ենք թե ոչ։ Հետո ուրիշացե դուրս պիտի գա, ինչ պիտի ասենք, եթե հայ է, բայց քրիստոնյա չէ, եթե հույն է, բայց քրիստոնյա չէ։ Երևանը երևանը այսպես հույն եւ հայ եթե ամուսնանան իրենք երեխեն
ինչ պիտի լինի, որտուղս պիտի երթա, ինչպես կոպի դրան է։ Եվ հետո վերջերս, որ խոսինք մենք Թուրքիայում իսլամացած հայերու մասին, որ կան որ հայերը, իսլամացած հայերը ավելի շատ կտեսնենք մենք Թուրքիայում մեջ, ուրեմն ինչպես պիտի դասավորենք իսլամացած հայերը, որոնք պիտի ուզեն հայ համայնքի մաս կազմել։ Թուրքական տարավ օրաթերթը ասոնք կրեց։ Հետո նույն տարի մեջ Taner Akçam, bu Hampavavol Kılo, Taner Akçam, Batmets Hazarinar Dasnıvetsin, İnçpes İslamatsıvetsin hayırı, Aysklar Marokyan Beş, Osmanyan Garsutyan Jamanagin, İnçpes İslamatsıvetsin hayırı, Yer Araçin Koder ve Hazarinar Dasnıvetsin İnçpes Badrastetsin. Vorafedev, Garavarutyunu, Tırkakan Garavarutyunu, Asumer Vor, Ays Kodu, Hazarin ayrı kısanı yerek tıvenes kısıya kordasvi. Voçte Osmanlı'nın gazetçiyan zamanı gel. Pas durzela artık bu Hazarin ardasını vetseni ver. Hayır hayır uyner duryaner suyaner ammenok aspes kordasta zaten. İsem tekrardan mamuli meç mek aspes desant. Պարոն Նաուդի, հայկական համայնքի արձագանքը ինչպիսին է Ստամբուլում։ Ես անցյալ շաբաթ իմ հեռուստատեսի մեջ այս նյութով ծրագիր մտածեցի եւ հայկական համայնքի մի քանի օգում գար արդեն իրենց հետ խոսեցա։ Ես սա ասեմ, մեր մեծերուն համար, ովքեր 70-80 տարեկան TV-ն ավելի են, արդեն բախմգա իրենց մեջ եւ արդեն գիտեին, որ թուրքական կառավարությունը մեզ գտիդե, մեզ կոդե, բայց ասիդ իման դուրս եկավ, օրինական ըլլով դուրս եկավ, որ այո, պաստա տուպտով հայերը այս երկրի մեջ երկրորդական մարդիկ են, եվ կան հույները, եվ կան հրեաները, եվ ինչպես արձական կդավ մեր երդասարքներու մեջ, իսկ երդասարքներու մեջ ավելի ուժեղ տերք պատահեց, նույնիսկ սոցիալ մեդիայի վրա, Facebook-ում, Twitter-ում մեծ հավաքույտներ պատրաստվեցավ, ինչպես որ այս շփոթով իդեվե եւ իդե հարցնեն պատասխան պիտի ուզենք, իբրև հայ համայնքը լինելով, ինչ նյութով, ինչ արիտով կոտ կնե։ Եթե վախանում է հայերեն թուրք կառավարությունը, եթե վախանում է հույներեն, եթե վախանում է կրյաներեն, սուրյաններեն, այս պատճառով այս կոդերը մեզ դուվավ, այն գերևի գրնանքսը, որ 100 տարի ազայնար դաշտը ինգյան ցեղասպանոտենեն եվ հայերը հոսեն և դագավին հոսեն։ Վախի պատճառ չի գա, մենք ամենադեն և մինչև ավերջ մեր ուղերուղը լինում պիտի շարունակենք։ Պարոն Նաուդի, անձամբ ձեզ հետ կամ ձեր մտերիմների, ձեր ընկերների հետ եղել են դեպքեր, որ դուք մտաբերում եք եւ այժմ հետադարձ Հայո, ես ես բարձրում եմ, ես գիտեի արդեն իբրև լրակող նորով, որ մեր կոդերը դուրս, մեր պասպորտները մեջ թրկական անասնակիրերը չէ, բայց թրկական պասպորտները մեջ կրում է 31 տիվ, 31 տիվը հայկական պասպորտի հայու, այսինքն կոդն է պասպորտի մեջ, անձնական դեպքեր լինելով, գրնանքս են, որ այս պասպորտի կոդերով եւ այլն արդեն գիտեն ուր ենք, ով ենք, ամեն ինչ գիտեն։ Իմ մելիքս անեմ, որ իմ գինս քրդախոս հայմն է եւ Բելգիայում ապրում է, նույնիսկ ինքը, որ թրքական անձնակիր չունի, նույնիսկ ինքը այս կոդը ունի, որովհետեւ որ Անադոլիում, Մուշում, Սիլոպիում ծնունդ է, եւ նույնիսկ այսպես կոդած է բոլոր սպուրքը, միայն թե Թուրքիայում մեջի հայկական հայերը չէ, նույնիսկ կոդած է սպուրքի հայերը, ովքեր ծնունդ ունին Թուրքիայում մեջ, ասի ավելի մեծ հարց է, ոչ թե միայն Թուրքիայի հայությունը կոդված է այս արիտով, այլ Թուրքիայում ծնունդ ունեցող ամեն օգ այսպեսի կոդեր ունի, նույնիսկ սպուրք։
Շնորհակալ եմ պարոն Նադի, մենք երևի խոսքը փոխանցենք լրագրողներին, եթե հարցեր կան մեր բանախոսներին։ Ես առաջի հարցին կուզեմ անդրադառնալ, բնականաբար իմ ենթադրությունը, ես չեմ կարող ասել թուրքերը այդպես էլ մտածում թե չէ, բայց տեսեք թուրքական պետության մեջ եւ ընդհանրապես արևելյան մշակույթի մեջ ծագումնաբանությունը շատ է կարևորվում։ Մարդիկ մտածում են, եթե այս մարդ, ասենք, ծագումով հայ է, մենք էլ չէ ունենք, օրինակ, եթե այնինչ նախարար Ռուսաստանով ծագումով հայ է, պիտի լինի ինչ որ հայկական, պրոհայկական եւ այլն։ Արևելյան մշակույթի դրսևորում։ Հիմա Թուրքիայի Հանրապետությունը ի սկզբանե հիմնված էր հավատափող հրյաների դիոմենների վրա, եւ այդ վախը միշտ պետություն ունեցել է, եւ այդ խորքային պետությունն էլ է տեղից առաջացել, որ կգա ինչ որ մի ազգային խումբ, հավատափող հայերի խումբ, որը կարող է հասնի պաշտոնների եւ ներսից երկիրը շրջի։ Իսկ պիտի չմոռանանք, որ ամենա, այսպես ասած, լուրջ վտանգը Թուրքիայի համար, եթե քրդականը դնենք որպես գործող վտանգ զուտ իրավական առումով, դա հայկական հարցն է։ Հետևաբար այս ձև անելով մի տեսակ իրենք ուզում էին վերահսկեն, որ հանկարծ ներքին իշխանապողություն տեղի չունենա, որը բացական հետևանք ունեցավ, որտեղ ես ինքս խոսել եմ շատ թուրքահայերի հետ, քրդացած թուրքացած հայերի, որոնք ինձ պատմել են, որ օրինակ իրենք իմացել են իրենց հայկական ցակման մասին միայն 25 տարեկանում, երբ որ իրենց հարևանը կամ ինչ որ մեկը երեսին ոնց որ ասած որպես վիրավորանք ասել է հայ։ Այս դրսևորումը ամենուր կա։ Չմոռանանք, որ նույն Ժվանյային Վրաստանի խորհրդարանում անպատվում էին, որ ասում են մերը հայ է։
եւ դա որպես հայոյան պետք չմոռանանք դա։ Դա միայն Թուրքիայի դրսևորում չի։ Ձեր վերջի արձի պատասխան ինչ են մնում, որ խտրականություն կա։ Իսկ ինչ են հայերը գնում Ռուսաստան, որտեղ բոլոր փոքրամասնությունների նկատմամբ ահավոր խտրականություն կա եւ ավելի վատ։ Եվ այս վերջի օրերը, չէ՞ ինչ են անում։ Մարդկանց կոնստլագերի նման, հետեւաբար մարդիկ գնում են, Ռուսաստանում հայկական մինիստր էլ լինի ու կա մինիստր։ Շատ ներողություն, եկեք չվերածեք երկրորդ։ Հիմա Ռուսաստանում կարող է ինքը լինի մինիստր, բայց ինքը հայ չի լինի։ Ինքը ծագումով հայ կլինի։ Եկեք չխառնենք իրը հայ լինել եւ ծագումով հայ լինելը։ Աբդուլ Համիդի մայրն էլ հայ էր։ Այսինքն ինքը ծագումով հայ էր, բայց Աբդուլ Համիդը այն սուլթանն էր, որը սկսեց հայրին կոտորել։ Այսինքն այդ ծագումն ուրիշ է, այս որ ասում եմ հայ, ես նկատեմ որպես ինքնություն եւ քաղաքական ինքնություն, ինչքանով հայ կարա լինի։ Մարդիկ մնում են Ստամբուլում եւ Արևմտյան Հայաստանում, որտեղ նախ չեն ուզում իրանց հայրենիքը լքեն, եթե Արևմտյան Հայաստանի մասին է խոսքը, երկրորդն էլ երկիրը փոխել եւ գնալ ուրիշ տեղ ապրելու, այդքան դյուրին խնդիր չի։ Երրորդն էլ ինչու իրանք պիտի բանեն, որտեղ նույն հայերը ապրում էին Կոստանդնապոլսում, մինչեւ թուրքերի գալն էլ։ Ինչու պիտի դեն գնան, այսինքն մեկ եկել գրավել է։ Բնականաբար իրանք ուրիշ բան, որ իրանք պիտի լինեն լիիրավ քաղաքացիներ այդ երկրի, եւ Թուրքիան, քանի որ ինքը հայտարարում է, որ ուզում է Եվրոմիության անդամ լինի, հետևաբար ինքը այդ պարտավորությունն ունի, չհայտարարել ուրիշ բան, մենք որևէ պահանջ չենք դնի միջազգային իրավունքի առումով։ Ինքը հայտարարում է, ինքը ստանձնել է այդ պարտավորությունները, թող բարի լինի եւ կատարի։ Պարոն Շաքարյան, պարոն Նանդի խոսքից հետո ուզեմ մենք որևէ մեկնաբանություն խոսքի վերաբերյալ։ Չէ, պարոն, մեկնաբանություն չկա, պարզապես Հայկի հարցին իհարկե վստահության պակաս կա, իհարկե ինչքան էլ նրանք ստիպում են, որ մահմեդական անունները ընդունեն, իսլամ ընդունեն, մեկան ներքին գիտակցություն կա, որ հայերը մինչև վերջ վստահելի չեն, ուստի պետական պաշտոններում չարժեն նրանց տեղավորել, եւ ամեն դեպքում ուզում եմ ասեմ, որ Ստամբուլի հայկական համայնքից բավականին մեծ արտագաղթ կա, դա ավելի շատ հակաթուրքական կամ հակահայկական քաղաքականության պատճառից ու սոցիալական տնտեսական պատճառներով դեպի Եվրոպան չեմ հետևում հունական ու հայական անկեղծ չեմ հետևում։ Լիլիթ, ունեք մեկնաբանություն պարոն Նադիի խոսքին։ Ես հենց նույն բանն էի միջքն ուզում շարունակել, ինչ որ Արտակը ասաց, որ Թուրքիայում իրենք շատ լավ մի խոսք ունեն, ասում են միշտ փայտը ձեռքից պետք է չաթ չթողես, եւ իրենք իրենց փայտը երբեք իրենց ձեռքից բաց չեն թողնում, որովհետեւ խմբերով, ինչպես խոսքի սկզում Արտակն ասաց, մարդիկ հերթ էին կանգնում, որպեսզի մահմեդականությունը ընդունեն, բայց այնուամենայնիվ մահմեդականություն ընդունած ոչ բոլոր հայերն էին, որ հաշտվելու էին այդ ինքնության հետ եւ մոռանալու ինչ որ մի օր, որ իրենք մահմեդական են, այսինքն վախի զգացումը, որ ցանկացած պահի այդ հայերը կարող են վերադառնալ իրենց ինքնությանը եւ սա պարզապես փրկվելու արդյունք է, Թուրքիայի համար հերատես մի քայլ էր սա, ամեն դեպքում մահմեդականացված հայերին, նաեւ տարանջատել մնացած մահմեդականներից սեփական անվտանգության համար, որովհետև տարիներ ցույց են տվել, եւ թե քաղաքական փորձը, թե տնտեսական եւ սոցիալական հնարավոր բոլոր փորձերը ցույց են տվել, որ այդ երկիրը շատ հերատես երկիր է, որը կարողանում է հնարավոր ամեն ինչով իրեն դնել ապահովագրության մեջ, միշտ ապահովագրված է ամեն կողմից։ Շնորհակալություն, խնդրեմ ես մի փոքրիկ հավելում եմ ուզում ասել, քանի որ ինձ համար սա եւս ցավալի հարցերից մեկն է, որը միշտ բարձրաձայնում եմ հնարավոր ամեն առիթով։ Ես համաձայն եմ, որ սա ֆինանսների հարց է, նաեւ շատ արագ կերպով արդյունավետ արդյունքներ ստանալու համար, բայց միևնույն ժամանակ նաեւ հակված եմ հավատալու, որ սա նաեւ մեդիադաշտի աշխատանքի հարց է։ Այնպես ինչպես աշխատում է Թուրքիայի մեդիադաշտը, եթե գոնե ոչ այդպես ամբողջությամբ, գոնե կիսով չափ այդպես աշխատել մեր մեդիադաշտը, ինչպես իմ խոսքի սկզբում նշեցի, մենք հետևենք իրադարձություններին րոպե առ րոպե, եւ ոչ թե մենք հետևենք հաջորդ օրը թուրքական մամուլից, կարծում եմ արդյունքներն ավելի ուրիշ կլինեն։ Եվ վերջո շատ լրատվամիջոցների համար Թուրքիայի մասին խոսելը, Թուրքիայի մասին գրելը կարծում եմ արդեն մոդայիկ է դարձել, եւ սրտացավորեն հարցի մասին գրել, հարցի մասին անդրադառնալ եւ հարցին հետևել շատ հատուկ ենք
մեդիա ոլորտի ներկայացուցիչներ են անում, այնպես որ սա պարզապես ֆինանսների հարց չի, սա պարզապես համակարգի հարց է մոտիկից հետևելու։ Ինչ են ձեզ տվում, որ Թուրքիայի լրագրողները շատ ավելի որակով ու լավն են, քան հայկական։ Թուրքիայի լրագրողների 90%-ը չունի ժուրնալիստական կրթություն, Հայաստանի լրագրողների մեծ մասը ավարտում է ժուրնալիստիկայի ֆակուլտետը, այսինքն կապ չունի, բայց կապ ունի այնքանով, որ չկան այնտեղ այնպիսի մասնագետներ, որոնք առաջ են տանում հարցը, դա համակարգված աշխատելու խնդիր է։ Ակոսին հետևելու համար պարզապես պետք չէ հետևել օնլայն տարբերակով, որովհետև ակոսը օնլայն տարբերակով երբեք չի գործել, ակոսը պետք է լիներ բաժանորդ ակոսին հետևելու համար։ Ամբողջական տարբերակին հետևելու համար շատ հեշտ է պարզապես ինտերնետով գրանցվել և ագոսի հաշվապահություն մեկնամակ գրելը, բավական է, որպեսի դուք որպես թերթ կամ չգիտեմ ռուսանկերություն դառնաք բաժանորդ և հետևեք, որովհետև նյութերն ամբողջականությամբ և թերթը ամբողջականությամբ հասանելի է միայն բաժանորդների համար։ Ոչ, PDF տարբերակով ինտերնետում, օնլայն։ Ու հավելելով լիքի ինձ պարզապես ուզում եմ մի քիչ շեղել խոսակցությունը, նրանով ինչ որ ինքը սկսեց, խնդիրը ոչ թե մենք ոնց ենք արձագանքում Թուրքիան տեղի ունեցած են, այլ Հայաստանում տեղի ունեցած է, որ Թուրքիան փորձում է սխալ ձևով մեկնաբանելով տարածի ամբողջ աշխարհում, մենք ինչ ենք անում այդ ժամանակ, որտեղ եթե հիշում եք, երբ որ Սիրիա հայկական օգնություն տանող նավը իջեցվեց Էլ Զրումում, թուրքական լրատվամիջոցները անգլալեզու տարբերակով, ինչը նաև ազդեց հետագա BBC վրա, տարածեցին թուրքական տեսակետը, հայ ժուրնալիստների մեծ մասը հենց թուրքական տեսակետը հենց վերցրեց ու սկսեց տարածել։ Եթե նայում ենք հայկական այս վերջի միջադեպը սահմանային, ապա թուրքական բոլոր լրատվամիջոցները, ինչպես եթե շատ ճիշտ ասես, գրում էին, հայ զինվորը սպանել է թուրքովին։ Եվ երբ որ ես փորձեցի հայկական այլ ընտրանքային տեսակետը ուղարկել Թուրքիայի լրատվադաշտ, փորձելով գտնել անգլերենով հայերեն նորություն, որտեղ գրվում է, որ ռուս զինվորի կողմից, ռուս սահմանապահի կողմից է սպանվել, ապա չգտա, ընդամենը մեկ, կներեք գրված չհամարի, Մյուզեումից են մի հատ ճարել, մի քանի ժամ հետո, որտեղ կար այդ ռուս զինվորի կողմից սպանված լինելու փաստը։ Պատկերացրեք եվրոպացին Google-ը անում ու տեսնում ա 60 անգլալեզու հոդված, որից 59-ը թուրքական ա ու ասում ա այս մի տեսակյունը, ինքը չի կարելու հայի սիրունացքի համար եւ այլն, ինքը որը տեսնում ա տարածում ա։ Ճիշտ է։ Պետականությունն էլ ապես, բայց նաև լրատվամիջոցին էլ պետությունը պիտի օգնի կամ լրատվամիջոցը ինքը փորձի հայկական կլիկերի դաշտից դուրս գա նաև միջազգային լրատվամիջոցի դաշտ։ Շնորհակալություն, պարոն Նազի, ասելիք ունեիք։ Արդյոք շատ ճիշտ է ասում։ Ես այս նյութի մասին, երբ որ վերջերս երբ որ Հայաստանում էի, նույն բանն ասում էի, և նույն բանը ասում եմ նույնիսկ Սփյուռքահայ լրատվամիջոցների մասին։ Գիտեք, ինտերնետի վրա շատ գայք ունենք, և իբրև թուրքերեն ավելի շատ, այսինքն Թուրքիայում մեջ հայերեն լեզվով լրատվամիջոց շատ քիչ է, բայց Հայաստանի մեջ թուրքերեն լեզվով լրատվամիջոց կա։ Մենք առաջին, երբ որ լսանք այս վերջի սպանության, մասին Լիլիթի հետ ուղղակի խոսեցանք իմեջը հեռուստագայանում, և առաջին անգամ սպրեցին գլուրը, որ այդ հայը, թուրքը, սպանը չէ, այլ ուրիշ ուժերը, այսինքն ռուս մեկներ, այսինքն ճիշտ պետք է նախատասությունը կազմել սերով, և առաջիկային օր արդեն ռադիկալ թերթը և տարապը նորից, և հյուրիեցը նույնիսկ ճշտեց իրենց լուրը, բայց ինչ է Թուրքիայում մեջ այս պատճառով, ինչպես տեսնում եք, այլ առաջին իսպանության լուրը շատ մեծ լուր մներ, այս ճշտումը շատ փոքր էր, հարգավոր երբ որ Եվրոպայից տեսան, արդեն անգլերենով Google-ը արեցին, միայն տեսան առաջին լուրը, ասի շատ անգամ բադարել է Թուրքիայում մեջ, և պետք է Հայաստանի մամուլը ավելի շուտ, ավելի շտապ կործե այս հարցերի մասին։ Օրինակ համար հայկական պետական կազմակերպությունները առաջին անգամ 3 գարցան, որ այսօր տեսա ես, առաջին անգամ 3 պատասխանն եկավ այս հարցի մասին, հարցի մասին, որ Թուրքիայում մեջ ասի գարելի չէ, երբ որ լուրը
դեսնենք մենք լրատվամիջոցի մեջ թրկական լրատվամիջոցի դասը դասնենք ռոբե հետ ու մենք գարանք հարց ուղարկե Erdoğan'ın ya da Davutoğlu'nun ya da Belagan Gormeriç fakat belki ավելի շատ aksiyon, reaksiyon örnek Hayastan'a որպեսի գարավան ճշտը եւ պետք է ճագերի մեջ ասեմ բայց պետք է խորինք ադրբեջանական փողի եւ բյուջեներու ճնշումը թուրքական մամուլի մեջ նաեւ ամենամեծ երկու հերոստագայաններուն մեկ ադին 24 սելով հերոստագայանը որ Ռադովիչոս մետրոպոլիտ այրը 59 դոգոսը ադրբեջանցի բիզնեսմենը ստացավ կոզերանը ստացավ եւ այսպես մեր արևմտյան Հայաստանի բարձրագույն Հայաստանի ողերը որը շատ գրակիրներ կան եւ երևակայեցեք որ հարգա այսպես գրակիրներ Ankara'nın takmanı çözünen, Ankara'nın sıfırmını, o vakit takmanı ben ya vokta korzumen Evropa meç, Nolisk Amerika'ya meç, bu cişluru aveli ujov, aveli ştab, betke daranzenk, Ankara'nov, Türkere'nov, Hayere'nov. Bu besi betke alten kideng, Hayere'nö mek vorkan vor daranzenk, ipre Hayere bir de vokta korzen. Fakat men betke, mer lureri daranzenk, Ta Türkiye Rum, Yunan Batısı'nı Rum, Amerika Batısı'nı Rum, Amerika. Hadi bir dil tutsayım. Շնորհակալություն, պարոն Նազի, ունենք այլ հարցեր լրագրողներից. Եթե ոչ, կխնդրեմ մեր բանախոսներին ամփոփել եւ մի փոքր 1-2 նախադասությամբ ձեր կանխատեսումը, թե ինչ զարգացում ունենա այս բացահայտումը, որն է այս բացահայտման հետագա զարգացումները եւ ձեր ամփոփիչ խոսքը։ Ցավաստանությունը շարունակվում է, Թուրքիան դեռ մնում է նույն մտածելակերպով ինչ 1915-ին, եւ եթե միջազգային իրադրությունը Թուրքիան առաջին համաշխարհային պատերազմի նման լինի խառնաշփոթ, եթե թուրքերը գտնեն հավելյալ պատենտ ժամանակ, ապա նրանք չեն երկմտի եւ Թուրքիան կփորձեն ավարտին հասնել ցավաստանությունը։ Եվ փոքրամասնությունների հետ պատահած ցանկացած բան, որը ժամանակ առ ժամանակ եւ մեծ հաշվով վերագրվում է ազգայնականությանն ու ազգայնական հատվածին, պետք է միանշանակ միշտ հիշել, որ այդ ազգայնականության մեջ միշտ կա պետական գործոնը։ Մենք այստեղ բազմաթիվ անգամ բոլորս նշեցինք մի քանի անգամ, ինչքան կարևոր է մեդիայի դերը, եւ սա իհարկե հերթական բացահայտումներ եղել են այդպիսի եւ կլինեն։ Հետևաբար ես կարծում եմ, որ մեր պետականությունը ավելի պիտի ուշադրություն դարձնի այս դաշտին, որովհետև ին վերջին հենց շփումները եվրոպական մի շարք երկրների ղեկավարության հետ այն էր, որ նրանք բառացին ասացին հետևյալը. «Այո, հաճախ մենք գիտենք, որ սխալ քաղաքականություն ենք իրականացնում որպես մասնակիցներ, բայց հասարակական կարծիքը այնպեսի ճնշում է մամուլի միջոցով բարձացնում, որ մենք ստիպված ենք այդ քաղաքականություն անել, որտեղ ի վերջո վերին ղեկավարությունը կախված է ոչ թե մեզանից պրոֆեսիոնալներից, այլ ընտրողներից»։ Հետևաբար այսօր արդեն մի բացառիկ իրավիճակ է եղել, որ մամուլը արդեն պետական քաղաքականության վրա էական դերակատարությունն է։ Հիմա այս միջադեպը մենք կարողանանք արևմտյան մտանյութան մաս դարձնել, մենք կշահենք, որտեղ սա հստակ խտրականության դրսևորում է։ Չենք կարողանա կմոռացվի կգնա։ Շնորհակալություն, պարոն Նանդի, ձեր մեկնաբանությունը, ձեր ամբողջ խոսքը եւ ձեր կանխատեսումը հետագա զարգացումների այս բացահայտման։ Երևի ես ասեցի, որ ադրեսից տեսում դուրսում եմ մեկնաբանությունը, որ ավելի շատ պետք է ուշադրություն ստանանք մեդիայի հարցի վրա եւ մասնավոր անկողնով եւ հայերենով, թուրքերենով, այլ լեզուներով պետք է մենք կարողանանք մեր լեզուն, մեր լուրերը ավելի շտապ կերպով ուղարկենք Եվրոպա, Ամերիկայում, բայց նույն կերպով արդեն պետք է ջնշենք, եթե Թուրքիո համար են խոսում, պետք է ջնշենք լրատվամիջոցներով, որպեսի ճշտը, երբ որ պետական պատասխան մկա Հայաստանից Ղարսի մասին եւ կամ այլ հարցերի մասին, պետական պատասխանը այլ լրատվամիջոցները Թուրքիո մեջ անդես չեն կարա լինել։
այս պատճառով պիտի դբեն եւ պիտի ճշտեն որը այս է իմ ամփոփումը շատ շնորհակալ եմ մեր ընկերներուն ոնդերից որ ժամանեցիք ինձ շատ շնորհակալություն մեր հրավերը ընդունելու համար շնորհակալություն մեր հյուրերին բանախոսներին շնորհակալություն լրագրողներին որ այսօր այստեղ էին ամփոփելով այսօր ակնարկում հիշեցնեմ որ այսօր մեդիակենտրոնում հրավիրված փորձագետները վերլուծում էին ապոս շաբաթաթերթում օգոստոսի 1-ին հրապարակված տեղեկատվությունն այն մասին որ Թուրքիայում բնակվող ազգային փոքրամասնությունների ինքնությունը հաստատող փաստաթղթերում 1923 թվականից սկսված դրվել են վախի ծածկագրեր այսօր մեդիակենտրոնում վերլուծեցին այդ ամենը իրավաբան պատմաբան եւ դիվանագետ Լարա Բաբյանը թուրքագետ Արդակ Շաքարյանը թուրքագետ եւ լրագրող Լիլիթ Գասպարյանը եւ Արիս Նաջին որը նույնպես լրագրող է եւ IMC թուրքական առաջադար հեռուստատեսություններից մեկի լրատվական ծրագրերի ղեկավարը Եվս մեկ անգամ շնորհակալություն հարգելի լրագրողներ ինչպես բազմիցս նշվեց այսօրվա քննարկման ժամանակ այս փուլում եւ բացահայտման ոչ բոլոր կետերն են միջև վերջ բարձրաբանված հույս ունենանք որ այն համարժեք արձագանք կգտնի ինչպես մեր տարածաշրջանում այնպես էլ միջազգայինորեն եւ ձեր դերը առանցքային է այդ ամենում հաճելի օր ձեզ հանդիպում